Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Рачертин им нерацакан хускум, цанканай шнуракаутсюн хайтнел мэр болор мод 270,000 антропнерин, мэр кхаакацинерин, воронг вստահել են մեզ, հավատացել են մեզ և իրենց ձայները տվել են Հայաստան դաշինքին. Բազմաթիվ հանդիպումները ունեցել ենք այդ մարդկանց հետ. Ես ուղղակի հպարտ եմ, որ այդպիսի ընտրազանգված մենք ունենք, այդպիսի ժողովուրդ մեր թիկունքում կաղմած մենք ունենք, իսկապես տպավորած եմ եղել մեր հանդիպումներով. Հիմա ընտրությունների արդյունքների վերաբերյալ, արդյունքներին պետք է խոստովանեմ, որ անսպասելի էին մեզ համար, ես կարծում եմ անսպասելի էին նաև շատ-շատերի համար, առաջերդին այն պատճառով, որ բոլոր հարցումները ցույց էին տալիս այլ պատկեր, և հարցումները տարբեր կազմակերպությունների սոցիոլոգական, նաև նույն գելափի, որին չի կարելի կասկածել իմ նկատմամբ սիմպաթիաների մեջ. Եվ իհարկե այստեղ մենք պետք է փորձենք գտնել բացատրություն, մենք ենթադրում ենք, որ այնուամենայնիվ եղել են զանգվածային խախտումներ, մենք ակնհայտ տեսել ենք վարչական ռեսուրսի կիրառում և այդ պատճառով մենք դիմելու ենք սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքները քննարկելու համար։ Հիմա մեր շտաբների կողմից հավաքագրվում են բոլոր այդ նյութերը և երևի այս մի քանի օրվա ընթացքում իմի կբերենք և մենք էլ ավելի լավ կպատկերացնենք, թե ինչ ծավալի բողոք է լինելու սահմանադրական դատարան ներկայացնելու համար։ Հիմա արդյունքների մասին մեկ այլ կոնտեքստով. Համոզված եմ, որ այն մանդատը, որը ստացել է այս իշխանությունը, դա այս իշխանության նկատմամբ վստահության մանդատ չէ։ Եթե մեր բոլոր հանդիպումները եղել են և ավելի մարդաշատ, քան իշխանության ներկայացուցիչների հանդիպումները, և շատ ավելի հզոր էներգետիկայով, քան իշխանության բոլոր հավաքները։ Ես իմ անձնական կարծիքը կասեմ, նույնիսկ չեմ քննարկել իմ գործընկերների հետ, իմ տպավորությունը, որ այնուամենայնիվ ստե աշխատեց մի գործոն, այսպես նախկին իշխանությունների վերադարձի գործոնը, ինչ որտեղ աշխատեց, և այդ գործոնը էապես ուժեղացրեց այն հանգամանքը, որ երեք նախկին նախագահ մասնակցում էին ակտիվ ընտրություններին, երկուսը ընտրացուցակներ գլխավորելով և երրորդը շատ ակտիվ քարոզարշավին մասնակցելով։ Մենք չկարողացանք ուղղակի կոտրել այդ հանգամանքը, քանի որ քարոզարշավը շատ կարճ էր, չէինք հասցնում և հատկապես գյուղական վայրերում մենք բավական քիչ հանդիպումներ ենք ունեցել։ Եվ եթե դուք նկատել եք, իշխանությունը շատ ավելի մեծ արդյունքներ է գրանցել հենց գյուղական վայրերը։ Կարծում եմ, մեկ-երկու շաբաթ ավելի երկար քարոզարշավ ունենալու պարագայում մենք կարողանայինք փոխեինք նաև այդ պատկերացումը։ Բայց սա, գիտեք, սա ազդեց ինչ կերպ իմ տպավորությամբ։
մարդիկ այնուամենայնիվ վերջի պահին մտահոգություն ունենալով այդ տեսանկյունից կողմնորոշվեցին և նրանցին կվերկեցին ներկա իշխանությունների օգտին։ Սա երևի հեղափոխության վերջի փամփուշտն էր, բայց չեմ կարծում, որ իշխանությունը ճիշտ է գնահատում այս վիճակը, իրենք հաստատ մտածում են, որ սա սենց նոր մանդատը իրենց համար, բայց կարկոնում եմ, սա ավելի շատ հակառակ մանդատներ, հակառակ կողմից եկող մանդատներ։ Հիմա բավական քննարկումներ եմ գնում, թե կրել ենք, չենք կրել, պարտվել ենք, ես ուղղակի նկատել եմ սոցցանցերում, նաև մեր կոմունակիցների կողմից որոշակի հիաստապության կամ տրամադրությունների այսպես անկման ինչ-որ տենդենց, գիտեք, սա նախագահական ընտրություններ չեն, նախագահական ընտրություններում սենց պրիզը մեկն է, կա կրող և կա պարտվող։ Խորհրդարանական ընտրություններում պարտվում են նրանք, ովքեր չեն անցնում խորհրդարան, ստեղության չեն հաղթահարում նախատեսված օրենքով շեմը։ Բոլորը, ով անցնում են, այսպես ասենք, կա առաջի տեղ, երկրորդ տեղ, երրորդ տեղ, բայց պարտված կամ պարտվող չեն համարում, ուղղակի այս ընտրությունների բնույթն այդպիսին է։ Մի հետարթիր հանգամանք ես կառաջարկեի, նայեք ինչ տոկոսներ են հավաքել այն կուսակցությունները, որոնց հիմնական նպատակը քարոզարշավի ժամանակ եղել է մեր դեմ այս քարոշցություն տանելը, կոնկրետ Հայաստան դաշինքի և իմ դեմ, ինչ տոկոսներ են հավաքել, և սա ամենից լավ, այսպես ասենք, ցուցանիշն է նաև, թե ինչ է կատարվել այդ դաշտում։ Մյուս հարցը, որի շուրջ բավական մեծ քննարկումներ են գնում, դա մանդատների հարցն է, վերցնել մանդատներ կամ չվերցնել մանդատներ, մենք դեռ դաշինքում վերջնական որոշում այս հարցի վերաբերյալ չունենք, ես կարող եմ ասել իմ ազնական կարծիքը։ Երեք քննարկում ենք նաև այստեղ ավելի լայն կազմով, թիմի հետ, և Սերյան Օհանյանը մի հետարթիր համեմատություն բերեց, ասեց, որ մարտական գործողությունների ժամանակ, եթե ամբողջական խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես ինչ-որ խարամատներ, ապա պիտի անպայման այդ խարամատները ոչ թե պահես, այլ նաև ամրացնես հետագա գրոհի համար։ Հիմա պատերազմ չի, բայց քաղաքական պայքարը և այդ համեմատությունը միգուցե ավելի մեղ ծերմիններով կարելի է կիրառել նաև այս պարագայում։ Ես այո համարում եմ, որ մենք ստացել ենք մեր պայքարը շարունակելու համար շատ լուրջ նոր հնարավորություններով։ Ինչ ենք մենք տրամադրված անել, շարունակել մեր պայքարը և պարլամենտական պայքարը միայն կարող է ուժեղացնել, այլ ոչ թե փոխարինելու է նաև փողոցային պայքարը, մենք ունենք շատ ակտիվ կողմնակիցներ, մենք ունենք նաև փողոցային պայքարի մեծ փորձ, և կարծում եմ այդ համատեղումը միայն ուժեղացնում է մեր հնարավորությունները։ Եվս մի դիտարկում, այս ընտրությունները էյապես փոխեցին քաղաքական լանդշաֆտը, նայեք, իսկապես էյապես փոխեցին խորհրդարանի այս լանդշաֆտը քաղաքական և արտախորհրդարանական ուժերի լանդշաֆտը փոխեցին։ Մեր մուտքը քաղաքական այս պայքարի մեջ, Հայաստան դաշինքի, ինչ որտեղ ցունամիի պես մի բաներ քաղաքական
դաշտում։ Մենք այս տեմպը պահելու ենք, դինամիկան պահելու ենք և համոզված ենք, որ այդ հնարավորությունը մենք ունենք և մարդկային պոտենցիալի առումով և մեր թիմում կարողությունների մտավոր մեր ուժերի կողմից բավական լուրջ ներուժ կա և այդ ներուժը շարունակվել է աշխատել։ Հիմա երևի նաև հարց է առաջանում, թե իսկ հետո ինչ կարգի գործիքակազմ ենք մենք կիրառելու, ինչ հեռանկարներ կան հետագայի համար։ Երեկվա իշխանության հանրահավաքից իմ մոտ ստեղծվել է տպավորությունը, որ իրենք շարունակելու են նույն ոճով աշխատել, որով իրենք աշխատել են այս երեք տարվա ընթացքում, որ ոչինչ չի փոխվելու։ Իրենք ընկալել են այս քվենները որպես վստահություն հենց իրենց և որպես, գիտեք, իրենք ընկալում են, որ ժողովուրդը համաձայն է և ուզում է, որ իրենք շարունակեն այն ոճով, որով շարունակել են։ Միջդեռ իմ տպավորությամբ և համոզմունքով ուրիշ բան է կատարվել այս ընտրական գործընթացում։ Իսկ եթե իրենք շարունակեն նույն ոճով, նույն վենդետաներով, նույն, այսպես ասենք, ներքաղաքական լարվածությունը շարունակելով, ապա ես որևէ կասկած չունեմ, որ Հայաստանը կաղնած է լինելու ևս մեկ արտահերթ ընտրությունների առջև։ Եվ շատ երկար դա չի։